հայ ժողովրդական բանահյուսության, ապա նաև գրականության մեջ լայնորեն ներկայացված է աշխատանքի թեման։ Բանվորները, գյուղացիները արտանի տնային աշխատանքների մեջ են, պայծառ ժողովրդական խաղիքներ են ստեղծվել այս թեմայով, արևմտայի բանաստեղծությունն է անդրադարձել եւ իհարկե խորհրդային բանաստեղծությունը։ Ինչու են մեր հեղինակները, նաև ժողովուրդը աշխատանքի թեման այսպես կարևորում եւ ներկայացնում եւ որքանով է այս խնդիրը արդիական այսօր։ Զուգահեռ ընթերցումներ հաղորդաշարի շրջանակում աշխատանքի միջազգային օրվա համատեքստում Արքմենիկ Նիկողոսյանի հետ զուգահեռ ընթերցելու ենք աշխատանքի թեման հայ գրականության եւ բանահյուսության մեջ։ Ողջույն Արքմենիկ։ Ողջույն Հայկ։ Դու աշխատասեր մարդ ես։ Շատ եւ մեր ժողովուրդը աշխատասեր է։ Կարծում եմ այո, պարզապես մեր ժողովուրդը նաեւ երբեմն աշխատանքի ընթացքում ձեռք բերած կարճ հաջողություններով ողջևորվող է։ Զուլության գործոնն էլ կա, բայց ամեն դեպքում գլոբալ աշխատասեր է։ Աշխատասերը եւ իհարկե այս ամենը արտացոլվել է մեր բանահյուսության մեջ օրինակ եւ կարող ենք հիշել առանձին հայ ժողովրդական աշխատանքային կամ շինականի աշխատանքային երգերը, պայծառ, գեղեցիկ, դաշտային աշխատանքներ, տնային աշխատանքներ, կոմիտասի գրառած հրաշալի գութաներկերը, որոնք ոչ միայն այսպես աշխատանք երևույթն են ներկայացնում, այլ ներկայացնում են մարդու բնության ներդաշնակությունը, մարդու եւ հողի ներդաշնակությունը, այդ հողից ուժ ստանալը, սնվելը, պայծառ հայացքով արևին նայելը, փառաբանական որոշակի երանգներ ունեն։ Այսինքն ժողովուրդը ի սկզբանե իհարկե բնական է, որ իր գոյությունը պայմանավորում է աշխատանքով, բայց այսքան պայծառ կարծում եմ ոչ միտեղ չեն կարող գտնել։ Առանց աշխատանք չկա մարդ, բնականաբար, եւ մեր ժողովրդի բանահյուսական հատկապես ժառանգությունը դրա լավագույն վկայություններից մեկն է եւ պատահական չէ, որ նույն բանահյուսական ամենատարբեր ժանրերի դրսևորումներում մենք տեսնում ենք ոչ միայն բուն աշխատանքային ընթացքի պատկերում, այլ նաև այդ աշխատանքային process-ի փառաբանում եւ տեսնում ենք, որ ըստ էության ապրելով դժվար ժամանակներ, ապրելով պատերազմների համատեքստում, ապրելով սոցիալական իրավիճակներում, մեր ժողովուրդը իր երջանկության պահերը գտել է հենց աշխատանքի մեջ եւ իսկապես իրավացի ես չգիտեմ գոնե ինձ հայտնի չէ աշխարհում մեկ այլ ժողովուրդ, որ ունենա օրինակ հորովել, որտեղ փառաբանված կլինի գյուղատնտեսական աշխատանքի կոնկրետ լոկալ մի process, որտեղ երջանկություն այդքան ուղեկից կլինի մարդու։ Մյուս կողմից չժխտենք նաև, որ մեր աշխատանքային երգերը, որոնք բնականաբար հավաքագրված են եւ հրատարակված, նաև պարունակում են որոշակի դժգոհության, սոցիալական դժգոհության, ողբերգության տարեր, որտեղ աշխատանքը նաև ծանր բան է, ծանր բան է եւ ծանր է այն առումով, երբ որ տարբեր հանգամանքների բերումով աշխարհակարգային, նաև հասարակարգային հայ մարդը, հայ շինականը հատկապես չի վայելել պարզապես իր աշխատանքի պտուղները։ Եվ իհարկե Արքմենիկ աշխատանքային երգերը հիշեցինք եւ չհիշենք մեր սիրելի գութաներկերը ձիգ տուր քաշի այ եզը արա հո հո արա հո լուծդ մաշի այ եզը արա հո ասված պայե քո տերը արա հո արա հո միննել տաշի այ եզը եւ այլն իհարկե այստեղ դիցաբանական եւ այլն հետքեր կարող եք տեսնել մեր նախորդ հաղորդումներից մեկում էլ այս խնդրին անդրադարձել են Գարնան Գարստի հետ կապված, բայց իհարկե տեսնում ենք այս ներդաշնակությունը այդ վարող կենթանու եւ նաև մարդու, նրանց մտերմությունը եւ նաև այս ամբողջը կեցությունը պայմանավորված է աշխատանքով, բայց ուրիշ մի խնդիր եւ այս բան մտքից եկավ Չարենցի հայտնի տողերը հարթագողի ճամփորդները գործից, որ ես ուզեցի երգել պայծառ գովքը սիրո ու հացի, բայց չգիտես թե ինչու գորշ օրելի տաղտկությունը երգեցի, դու էլ ասացիր սոցիալական խնդիր է, որքանով այս աշխատանքը բանաստեղծության թեմա եւ որքանով է հայ գյուղացին իր չարքաշ ծանր կյանքով պատրաստ նույն բանաստեղծության մեջ միայն փառաբանական ոգին պահպանել ես։ Բնականաբար չի կարող։ Իհարկե, ինչ էլ անես, դու բեզարացությանը անդրադառնալու ես։ Հիշենք Ավետիք Իսահակյանի մաճկար ես, բեզարած ես, առաջ տուրտուն արի։ Դա մի քիչ ուրիշ դեպք է Իսահակյանը, որտեղ ուղեկցում է սիրային թեմատիկա։ Օրինակ աշխատանք ուրեմն կապված է սիրո հետ, կյանքի հետ, փաստորեն շատ ուրիշ թեմաների։ Շատ լավ է, բայց այնուամենայնիվ դա դիտարկենք որպես հովվերգական դրսևորում եւ մեր ժողովրդի աշխատանքի կարեւորության գիտակցություն, բայց երբ որ գալիս է արդեն գրականության գիտակցությունն է, այսպես ասեմ, արդեն տեսնում ենք, որ աշխատանքը ոչ միայն փառաբանական գործոն է գրականության մեջ, այլ նախ եւ առաջ սոցիալական խնդրի արծարծում։ Այդ առումով մենք կարող ենք երկու շատ կարևոր այսպես բանաստեղծություն հիշել, որոնք իրենց բնույթով, նույնիսկ տեքստուրայով կարող են շատ խոր հարազատություն հանդես բերել մեր
բանահյուսական տեքստերի հետ, բայց միևնույն ժամանակ բերում են արդեն այլ հատկանիշներ։ Առաջինը խոսքս վերաբերում է Ղազարոս Աղայանի հայտնի ճախարակ բանաստեղծությանը, մանիր իմ ճախարակ, մանիր սպիտակ մալանջներ, հա, մանիր թելեր աստուբարակ, որ ես հոգամ իմ ցավեր։ Այսինքն այստեղ դրվում է հարկահանության եւ այլնի թեման կամ հիշենք նաեւ Հովհաննես Թումանյանի շատ հայտնի, որում շատ պատանի տարիքում գրած Գութանի երգը, Արի Գութան, Վարի Գութան, որ եկել է ճաշ դարել, այստեղ արդեն աշխատանքը զուգադրվում է սոցիալական խնդրի հետ։ Եվ խոսքից սկզբում նաև նշեցի, չէ, որ մեր ժողովրդին հաճույք է պատճառում աշխատանքն ինքնին, բայց դժվարացնում է նրա կեցությունը այն առումով, որ աշխատանքի պատուղը միայն ինքը չի, որ վայելում է, ավելին ունեցել ենք մեր ժողովրդի կյանքում ժամանակահատվածներ, որ նրա աշխատանքի պատուղները ամբողջովին քաղել են այլ մարդիկ եւ ստիպված է եղել մեր ժողովուրդը շատ հաճախ աշխատել ոչ թե այդ աշխատանքի պատուղները քաղելու, վայելելու, դրանից հովերգություն սարքելու համար, այլ պարզապես հարկ ուծելու համար։ Եվ գրականությունը բնականաբար նրա բնույթն է նաև այդպիսին, ավելի շատ պետք է կենտրոնանար իր գիտակցական այսպես ժամանակահատվածում այդ սոցիալական խնդիրների վրա, որի ականատեսները բնականաբար եղան։ Եվ դա այնպես ամբողջ 10-րդ դարավերջ, 20-րդ դարասկիզբ գրականությունը թե աշխատանքի թեմայով է այսպես արտարծված, ուրեմն այստեղ կա Եթե գյուղական կյանքն է, այո, գյուղական կյանքն է, քաղաքային, գործարանային եւ այլն այս բանը դեռ չկա, եթե գյուղական կյանքն է Պերճ Պրոշյանի վեպերը, Մասնակիորեն գուցե Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանում էլ կան այս երանգները իհարկե բախվելու է սոցիալական խնդրի եւ այդ իմ ասած ներդաշնակությունն ու փառաբանությունը նորմալ է, որովհետեւ կապիտալիստական այսպես հասարակարգում, գուցե մի քիչ սովետական, հա, բառապաշար օգտագործեմ, դա նորմալ է, որտեվ ելի եմ կրկնում աշխատանքը փոխհատուցելու միջոց է եւ թույլ չի տալիս հաճույքը վայելել եւ պատահական չէ, որ մեր վիպագրությունը դրան շատ արագ անդրադարձավ, նույն օրինակ Շիրվանզադեի Քաոս վեպում եւ այլ երկերում հատկապես այդ գործարանային թեման շատ ակտուալ էր, որտեղ մարդիկ գալիս են, տանջվում են, կատարում են ամենածանր աշխատանքը, բայց որը միտված է պարզապես հարստացնելու այլոց, վճարելու հարկեր, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Այսինքն աշխատանքի ամենակարևոր բաղադրիչներից մեկը վայելքը, ըստ էության 10-րդ դարի, 20-րդ դարի գրականության մեջ սկսում է բացակայել եւ սա նաեւ գրականության բողոքն է իշխող հասարակարգի։ Այո, եւ նաեւ քաղաքական որոշակի խնդիր կա, սոցիալիստական գաղափարախոսության մուտք գործելը նախ հեղափոխական, այսպես ասած, շրջանում, եթե կարող ենք հիշել Շուշանի, Կուրղինյանի գործերը եւ Հակոբ Հակոբյանի, որոնք հետագայում էլ իհարկե մեծ այդպես տարածվում էին, տիրաժավորվում էին գրականության մեջ, այսինքն այդ գաղափարախոսությունն էլ գալիս է եւ հաստատում է, որ իհարկե անարդար է այդ աշխատանքը, որովհետեւ քո ասածի պես վայելում են ուրիշները, դու աշխատում ես, բայց որքանով է գրականությունը գեղարվեստական տեսանկյունից այսպես բարձր պատկերներ ստեղծում, եթե կարելի ասել, որքանով է թե մնում է այդ քաղաքականության մեջ, սա հետաքրքիր է, որտեղ ամենայնիվ կա, քաղաքականությունը չպետք է դիտարկենք կուսակցական այսօրվա ընկալումներով կամ հասարակարգային, չմոռանանք, որ գրողի գործառույթներից մեկը ամենակարևոր նաև իրականությունը փոխելու գործառույթն է, այսինքն մատանշելով բանաստեղծությամբ իրականությունը փոխել, արծարծել այդ թեմաները։ Այդ առումով ես կարծում եմ, որ մեր գրականության զարդերից է, օրինակ Դանիել Վարուժանի Գողգոթայի ծաղիկներ շարք հեթանոս երկեր ժողովածում, ընդ որում այստեղ մի հետաքրքիր մանրամասն կա, այստեղ կա մայիսի 1 վերնագրով բանաստեղծություն, շատ շատերին թվում է, թե մայիսի 1 տոնը սովետական այսպես հասարակարգի կարգերի մնացուկ է եւ պարզապես մենք այսօր անկախության շրջանում ворթեգրել ենք, բայց դա իսկապես աշխատավորների միջազգային տոն է եւ Դանիել Վարուժանն էլ մայիսի 1 վերնագրով բանաստեղծություն գրելով ըստ էության դա փաստարկում է այդ ժողովածույում բանվորուհին սպասում նույն մայիսի 1 բանաստեղծություններով Վարուժանը փաստորեն բերում է աշխատանքի չգնահատվածության խնդիրը, սա ոչ քաղաքական է, ոչ գիտեմ, ոչ կուսակցական է, այլ ըստ էության Վարուժանի երազանքն է, որպեսզի աշխատավոր մարդը հասարակություններում ունենա իր ուրույն տեղը, պանծալի, գովերքելի, գեղեցիկ տեղը եւ թե ինչպիսի տեղ դա կարող է լինել, նա լավագույնը ցույց է տալիս նաեւ իր հացին երգը շարքում։ Լավ, եթե հացի երգին Վարուժանը այն նախորդ Գողգոթայի ծաղիկներում մենք տեսնում ենք այսպես քաղաքային, գործարանային եւ այլն աշխատանք, սա երևի որոշակի նաեւ տենդենսեր կապված եվրոպական գրականության մեջ, այո, գրականության արծարծումների հետ եւ եվրոպական իրականության համար, որտեղ գործարաններ, ֆաբրիկաներ կան եւ այլն, սա բնական էր, բայց մեր ժողովուրդը մշտապես
առաջին հերթին կապված եղել հողի հետ եւ հողային աշխատանքի եւ այստեղից նաեւ քո ասած վերադարձը արդեն հողային էսպես աշխատանքի, փառաբանական, նաև երանգներին, այսինքն երբ որ մարդը հողից կտրվում է, սոցիալական բողոքը շատանում է կարծես թե եւ ընդհակառակը եթե հողի մեջ ամեն դեպքում փառաբանական բանը կա, հացի երգը, գինու երգը։ Փառաբանականը իր հերթին իհարկե գինու երգը մնաց անավարտ ծրագիր Վարուժանի կողմից, որ հետագայում Վահագն Դավթյանը իրականացրեց յուրովի, ամեն դեպքում տես հացին երկի մեջ շատ ավելի քաղաքականություն կա, քան Գոգոթայի ծաղիկներում։ Ինչու՞, ասեմ, երբ որ Թուրքիայում տեղ ունեցավ հեղափոխությունը եւ հայերի համար ստեղծեց քիչ թե շատ բարենպաստ իրավիճակ, հատկապես դաշնակցություն կուսակցության կողմից որոշակի հրահանգ կար, որ ներգաղթի այսպես միտումներ ստեղծվեն եւ ըստ էության եւ Սիամանթոյի հայրենի հրավեր շարքը եւ Դանիել Վարուժանի հացին երգը շարքը նմանատիպ ծրագրային միտում ունեն, բայց որտեվ այստեղ մի շատ կարևոր նաեւ հարցադրում կա, Վարուժանը դրա համար ворթեգրեց արարչական պահ, որտեվ հացին երգում ստեղծված սկսած հացի ծորենի ծլարձակումի, չգիտեմ ինչև այդ վերջնական հազդարնալու process-ը հովվերգական շատ մեծ շնչով է ներկայացված եւ եթե նկատել ես այնտեղ չկա ոչ մի սոցիալական խնդիր։ Մարդը երջանիկ է հողի հետ աշխատելու, հաց հարարելու յուրաքանչյուր process-ում։ Ըստ էության Վարուժանը ստեղծում էր մի իդիլիկ պատկեր, որը գուցե ապագայի տեսլական էր եւ այս առումով է, որ դա սոցիալական գործոն է, քաղաքական գործոն է։ Գրականությունը մեղավոր էր փաստորեն, ինչ որ առումով է, որ մարդկանց մեջ ավելի բերես դեպի քաղաք սկսեց բանվորների կյանք ներկայացնել, մարդիկ էլ բնականաբար տեղափոխվեցին, սկսեցին գործարաններում աշխատել եւ արտացոլել այս դաշնան սոցիալական իրականությունը, սոցիալիստական գաղափարախոսությունը կար, բայց կտրվեցին այդ հացի ստեղծման պայծառ, գեղեցիկ արարչագործական, հովերգական այդ թեմայից։ Հովերգական արարչագործական կտորը վերացավ եւ թե իրականությունն էր մեղավոր իհարկե։ Իրականությունը իր հերթին, բայց իրականությունը չմոռանանք, որ գնալով կուսակցականացվեց, իրականությունը գնալով գաղափարականացվեց եւ 1920-ական թվականներին, հատկապես 1920-ական թվականներին դա ավելի ակնառել, որտեղ այդ կոլեկտիվացման process, նեպի process եւ այլն խորթային իրականացման երբ որ սկսվեց, ստեյության նաեւ պետական հրահանգեր, որպեսի աշխատանքը ներկայացվի այդ լույսի տակ, օրինակ կա բնական էր, բայց մյուս կողմից էլ նոր երկիր են կառուցում, աշխատանքը շատ կարեւոր է եւ այստեղ նոր կերպարներ են հայտնվում, կոլխոզնիկներ եւ այլն։ Իդեպ ասեմ, որ մենք այսօր տարիների հեռվից գնահատելով խորհրդային անցելը շատ երբեմն նեգատիվ ենք նայում այդ ամեն ինչին, բայց դրա մեջ քարոզչական տեսանկյունից շատ նաև օրինակելի բան կա։ Ի վերջո աշխատանքային երգերի գլխավոր նպատակը էսթետիկական, գեղագիտական հաճույք պատճառելը չէ, այլ աշխատանքի ռիթմը ապահովելը, աշխատանքը ավելի գուցե հաճելի դարձնելը։ Տես, բայց ամեն դեպքում խնդիր կա, տես, երբ որ դա դառնում է քարոզչական գործիք, բերում է իր հետ մի օրինակություն, կաղապարվածություն եւ այդ առումով մի հետաքրքիր դեպք կա հենց Վահագն Դավթյանի կյանքից բանաստեղծներից, հայ բանաստեղծ, երբ որ 40-ական թվականներին նա արդեն պետական է Ժդանովյան հրահանգով գրում է Պտուտակներ պոեմը, որը գործարանային պոեմ է, որտեղ սարքում են ինչ-որ բաներ եւ պետք է ինչ-որ սեր լինի եւ այլն եւ այդ իր պոեմը նա կարդում է Ղազախստանում կարծեմ մի երիտասարդ գրողների սիմպոզիումի ժամանակ, բարձում է այդտեղ հավաքված գրողների 90%-ը գրել են Պտուտակների պես պոեմ։ Այսինքն երբ որ աշխատանքը դառնում է ավտոմատացված ինչ-որ մի համակարգ եւ չկա անհատական ջանք, անհատական տառապանք, անհատական մոտեցում այդ process-ի, որ այդ հողային այդ բանը։ Դա դառնում է Պտուտակներ։ Չնայած հիշենք, օրինակ կոլխոզական երգ դուետ Տղա տրակտորով վարել է մարդ արտում ծաղկար դու իմ վարդը սեր ու զարդ թե որ դու կաս էլ ինչ է ինձ դարդը աղջիկն է ասում հիմա հողի կրծքում խորն է հերկդ իմ սրտում էլ քաղցր է երգդ քաղցր երգդ սիրուն տեսքդ յար սրտի սերն էլ թող լինի բերքդ բանաստեղծության խոսքերի հեղինակ երգի ավելի ճիշտ Հարությունյան Ես կարող եմ Նայիրի Զարյանից մի հայտնի քառակետ թվականներին հրատարակված արտասանել, հնձած բերքը սերմով էր, մեր բալշևիկյան խելքով էր, արտը ոսկի էր կապել, ասում եմ, մեր կոլեկտիվ ձեռքով էր։ Այսօր երբ որ նայում ենք այս տեսակ քառակների, որոնք ստեղծում էին ժամանակին, եւ քարոզչական է թվում, բայց ես ենթադրում եմ, որ ամեն դեպքում մարդիկ ապրում էին այս երգերով, տարածվում էր եւ իրենց աշխատանքի ժամանակ, չգիտեմ, երգում էին թե չէ, բայց ամենայն դեպս ընկալում էին իրենց իրականությունը այդպեսին, գրքին կարևորում էին աշխատանքը թեև ծանր, չարքաշ,
Գիտես, սովետական շրջանում ահա այդ չարքաշ աշխատանքին այնուամենայնիվ էլի հետա հայաց, եթե չգնահատենք շատ ինչ-որ նեգատիվ երևույթներով, սովետական մարդուն աշխատանքը բերում էր երջանկություն այնուամենայնիվ, որտեվ ապահովության զգացողությունը կար, գործարանների ծուխը մարդկանց երջանկացնում էր, մենք բազմաթիվ ֆիլմերում գրականության տարբեր երկերում կարող ենք դա նկատել եւ ես ուզում եմ մի շատ կարեւոր ստեղծագործություն հիշել այդ առումով Աքսել Բակունցի Սև ցելերի սերմնացանը պատմվածքը, որ հետո դա դարձավ նաեւ ժողովածուի վերնագիր, սա ըստ էության Բակունցի ամենակարողական պատմվածքը, թեև սքանչելի պատմվածք է, բայց այնուամենայնիվ քարոզչական պատմվածք է, հա պատմվածքի սեթը ոչ միայն հզոր է իր կերպարով որպես սերմնացան, հա, որին հիշում են նաեւ Եղիշե Չարենցը իր Աքսել Բակունցին նվիրված բանաստեղծության մեջ կարևորելով այս ֆիգուրը, հա, միևնույն ժամանակ, տես, ահա, այս սերմնացանի գործունեության մեջ Բակունցին չէ գնահատում հողի հետ կապված, աշխատանքի հետ առնչվող, աշխատանքի իսկապես գնահատող մարդը շատ ավելի հակված է նորարարությունների, նորությունների եւ հեղափոխությունների եւ իր իրավունքները գնում է մասնակցում է հեղափոխությունների։ Իհարկե, սա դրա համար է դրամատուրգիան պետք է հետո վարակույրի վրա իհարկե պատկերվում է մեր սեթը Չարենցի մասին հիշեցի, իհարկե չենք կարող չհիշել նրա 7 խորհուրդ գալիքի սերմնացաններին։ Այո, սա թերևս մի ուրիշ համատեքստում էլ կարելի է նայել, ընդհանրապես գիրք ճանապարհին դա ազգային պետականության, հոգևոր բարոյականության նկարագրի արտացոլում է եւ այստեղ սերմնացանը աշխատավոր մարդը ըստ Չարենցյան կոնցեպտի երկրի սյուներից մեկն է, եթե հիշենք 7 խորհուրդում է տալիս, 7 խորհուրդ քաղաքառուցողներին, որպես պետականամետ մարդիկ 7 խորհուրդ գալիքի երկհասաններին որպես մշակութային, գաղափարական հենք ապահովող մարդիկ եւ 7 խորհուրդ գալիքի սերմնացաններին արարող աշխատող մարդ, այսինքն ցանկացած պետություն, պետականություն, եթե ուզում է հիմնավոր տեղ ունենալ աշխարհում, պետք է 3 գործոնները ապահովի եւ շատ կարեւոր է որ աշխատավոր մարդը աշխատանքի նվիրված մարդը Չարենցես գաղափարախոսության մեջ ամենաէական տեղերից մեկն է գրավում։ Իհարկե ես կուզեի այստեղ մենք խոսենք։ Բայց որքանով է իհարկե աշխատանքը, աշխատասիրությունը մեր ժողովրդին հատուկ բնութագրիչ, ինքնության ինչ որ բաղադրատար, թե ուղղակի մեր հեղինակները ուզում են այդպեսին տեսնել, թե տեսնում են եւ գրում են այդ մասին։ Ես կարծում եմ բաղադրատար է եղել, որտեվ պատահական չեն ասացվածները, թեւավոր խոսքերը, որ հնչում են տվյալ ժողովրդի հասցեին, քարից հասկամող ժողովուրդը, սա պատահական բան չի։ Ես պարզապես թեկուզ եւ վերջի ժամանակները նկատի ունենալով մենք մի քիչով բավարարվող ենք եւ շատ արագ հաջողությունները արդեն բերում է որոշակի սոլյուցիան։ Անկախությունից հետո սոցիալական, տնտեսական ճգնաժամերը, գործարանների սեփականաշնորհում թալան, բանվորական այդ դասակարգի ըստ էության վերացում, հազարամյա փոփոխություն, նաև գյուղացիների արտագաղթ, աշխատանքից կտրում, այս բոլորը փոխեցին վերաբերմունքը աշխատանքի նկատմամբ բնականաբար գրականության մեջ ինձ թվում է եթե հայտնվել եւ հայտնվում են ապա հեգնանքով պետք է չգիտես ինչու հայտնվեն եւ իհարկե այդ շատ ցավոք որ չկա այդ փառաբանական երանգ այսինքն աշխատանքը այլևս այդ ընկալումը չունի եւ նաեւ այն կարեւորությունը կարծես թե չկա որ պետության կայացման գործում շատ կարեւոր է յուրաքանչյուր հայ մարդու աշխատանքը։ Երկու ֆենոմեն են առումով կառանձնացնեմ, մեկը շատ ուշ շրջանի, մեկը ավելի վաղ, 2000-ականների կեսերին Արամ Պաչյանը գրեց աշխատանք վերնագրով պատմվածք, որտեղ աշխատանքը համարվում որպես չարչարանք գոյությունը պահպանելու համար, հա, եւ դա ուղեկցում է որոշակի հեգնանքներով եւ այլն մարդը ստիպված է երբեմն իր ինքնությունը կորցնել, աշխատանքի պահին չգիտեմ, օրինակ մատուցող աշխատել եւ այլն։ Այս տեսակ խնդիրներ դրվեցին, ավելի շատ քաղաքային։ Իսկ հիմա օրինակ տեսնում ենք ամբողջ աշխատանքի բնույթն է փոխվի, մարդիկ միայն IT ոլորտում են աշխատում։ Եվ որքանով է հետաքրքիր IT ոլորտում աշխատող լավ աշխատավարձ ստացող մարդու կերպարը գրականության համար կարծես թե չունենք։ Համակարգչի դրա գիտակցությունը չկա, որտեղ աշխատանքը սա գուցե նաև ցավոք եւ գուցե խորհրդահայ գրականության նաև թելադրմամբ ավելի շատ ընկալվել է որպես գործարանում աշխատելու կամ հողի հետ աշխատելու խնդիր։ Բայց ես կուզեի մի փոքր նաև հետ գնանք եւ 90-ականներին անդրադառնանք, ահա այդ քո նշած գործազրկությունը բանը բերեց նաև աշխատանքի հանդեպ մի կողմից կարոտի եւ մյուս կողմից աշխատանքով ոչինչ չվաստակելու այսպես խնդրին եւ դրա
լավագույն արտահայտություններից ասենք Հովհաննես Գրիգորյանի բանաստեղծությունն է, վաճառում են բանաստեղծությունները բոլորովին չգործածված, կամ ասենք Էդվարդ Միլտոնի գործազուրկ բանաստեղծություններն են, որոնցում ահա այդ շրջանի ամբողջ էությունն է, հա, որտեվ տես մեր նախընթաց գրականությունը, եթե հիշենք, շատ գնահատվում էր նաև վարպետը, հա, աշխատանքում վարպետ օրինակ Մկրտիչ Արմենի Հեղնար աղբյուրում վարպետ Մկրտիչը, հա, աղբյուրների հռչակավոր վարպետ, մենք ընդհանրապես տարբեր գործերում կարող ենք հանդիպել վարպետների, որ մեկը պատշար, մեկը քարտաշ, օրինակ Պաուսելակը, չգիտեմ, հնձող, մեկը չգիտեմ, մենք այդպես այլում չի, ասում է, ես ինչ ասում են մեր Հովհաննեսյան ավակն ավելի լավ հնձող էր, չէ, ես ասում եմ 8-րդն էի կամ չգիտեմ ինչն էի, անկախության շրջանում այդ վարպետ հասկացությունը կորավ։ Երբ որ վարպետ քարտաշը կարող էր, չգիտեմ, վերնիսաժում վաճառել, ասենք, արևածաղի։ Եվ առաջացավ ուրիշ հասկացություն, փինաչի։ Այո, փինաչի նմանատիպ հասկացություն առաջացան եւ սրանք բերում էին գրականության մեջ նաեւ աշխատանքի որոշակի արձակման։ Ինչն է ավելի ցավ պատճառում, որ այդ գիտակցությունը իներցիա շարունակում են նաեւ այսօր եւ եթե ժամանակակից հայ բանաստեղծության, նույնիսկ հայ արձակի ընդհանուր կերպարային այսպես հանրագիտարանը փորձենք վերլուծել, աշխատավոր մարդիկ ուղղակի տեղ չունեն այդ տեսակ գրականության մեջ եւ թե կյանքը ավելի գործազուրկ, դեպրեսիայի մեջ գտնվող, հոգեբանական խարխափումների մեջ գտնվող մարդը, որովհետեւ աշխատանքը որոշակի կյանքի ռիթմ է, այսպես շարժում է նախատեսում, բայց տարբեր պատճառներով նաեւ եվրոպական, ամերիկյան գրականության ազդեցությամբ մենք տեսնում ենք այդ էկզիստենցիալ մարդը, որը նույն ժամանակ չունի ինչ աշխատանքի մասին մտածի, ինքը իր էությունը պետք է գտնի, հաստատվի, աշխարհի զարգացումը, կառուցումը անգամ այն պահը, որ մենք հիմա զրուցում ենք եւ սա կարող են մարդիկ տեսնել հեռուստատեսությամբ, սա արդեն էլի որոշակի աշխատանքի արդյունք է։ Ես ուզում եմ մխիթարվել նրանով, որ հասարակության մեջ այնուամենայնիվ գիտակցությունը կա աշխատանքային նման շփոթայականության, բայց գրականությունն է, չգիտես ինչու անտեսում դա կամ չգիտեմ որոշակի հեռադրության մեջ աշխատանքը եւ աշխատավորի կերպարը դա սոցիալիստական գրականության դա էլ կա, դա մնացուկ է եւ խուսափում են։ Դա էլ որոշակի տաբու է եւ պատահական չէ, որ ես հիշեցի այն Վարուժանի օրինակը, ժողովուրդ մայիսի 1-ը տոնվել է սովետից առաջ եւ տոնվել է նաեւ սովետից հետո այսօր անկախ Հայաստանի պայմաններում, որտեվ դա սքանչելի տոն է իրականում, որտեվ փառաբանում է մարդկության երկրագնդի աշխարհի բոլոր պետությունների եւ առավել եւս Հայաստանի Հանրապետության համար ամենակարևոր մարդկանցից մեկին աշխատավորին, որը ստեղծում է բոլոր բարիքները, որ կան երկրի երեսին։ Դու իհարկե կարծես թե ամփոփեցիր մեր հաղորդումը, բայց իհարկե մեր հաղորդումներում մենք չենք կարող չընթերցել Հրանտ Մաթևոսյանի խոսքից հատվածներ եւ բնականաբար մարդ ով անդադ իհարկե ստեղծագործության մեջ խոսում է այդ աշխատավորների մասին, դու էլ հիշեցիր, նույն մենք ենք մեր սա։ Քաղաքակրթական խնդիրը։ Եվ ամենակարևոր խնդիրը, որ հայ մարդը առանց աշխատանքի գոյություն ունել չի կարող եւ հատկապես գյուղական աշխատանքը չափազանց կարևորում է եւ այդ գյուղի վերացումը, մեր ժողովրդի դեգրադացումը եւ այլն պայմանավորում է հենց այդ գյուղից քաղաք անցմամբ, գյուղացուց բանվորի կերպարի անցմամբ եւ իհարկե նա հայի էության կարևոր բաղադրատարից մեկը համարում է աշխատանքը եւ իհարկե մի հատված կընթերցեմ որպես ամփոփում։ Հայի աստվածորդու գլխավոր պատգամը, կարծում եմ, մեր նախկին տիրակալներից ռուսներից կամ թուրքերից մեզ պարտադրված հատկանիշ չէ։ Դա աշխատանքն է, աշխատասիրությունը։ Աշխատանքը, որից այս վերջին, եթե ոչ 70, գոնե մի 30 տարում ետ ենք սովորել։ Այդ 70 տարիների առաջին 40 տարիներին դեռ իրենց կոչումին հավատարիմ մնալով իներցիայով բարեխղճորեն աշխատում էին։ Հետո մեր աչքի առաջ հայի ավանդական պատկերը աղարտվեց։ Չգիտեմ անկախությունը մեզ ինչ ուրիշ իրական օգուտ կբերի, բայց մի բանի մեջ վստահ եմ, ճակատագիրը մեզ մղում է գտնելու մեր ավանդական կերպարը։ Խաչքարերի, տաճարների, մաճկալների, հացթուղթների, տպագրիչների, գորգագործների ցեղը մեզանում դարձյալ պիտի արթնանա, ուզենք թե չուզենք, այլապես աշխարհի վրա մեզ չեն պահի։ Ասում եմ մի հարցազրույցում Հրանտ Մաթևոսյանը, իհարկե հուսանք, որ այդպես կլինի աշխատել եւ չմոռանալ այն հոգեվոր նաեւ բնույթը, որ կա աշխատանքի էության մեջ եւ մեզ մնում է աշխատել եւ աշխատել։ Զուգահեռ աշխատենք եւ ընթերցենք լավ գրականություն։